Առանձին կան որ էլի կարող է խնդիրներ ունենալ առաջ պաշտպանել ցանկանում երկրորդ պաշտպան ներկայացնելու որովհետեւ հաստատում կարող եք ներկայացնել անվճարունակության հետ կապված որ ձեր վիճակը ինքնականում ոչ բարձր վիճակ է ցայտնել որ դուք չեք նայի պաշտպան ձեր միջոցներով հաստատում եք կանգնել ներուժում դաշտ հիմա միշտ հիմա ենք նարկում ռադիոնիստին առանց այդ բաստատուտների հիմնարկելով տվյալ նշանակությունը լսելով կողմերի կարծիքը դատարան որոշեց այն բավարարել համապատասխան գոհար Ապրելյանի այն